Մանեզ բարեգործական հիմնադրամի բակային ճամբարների երեխաների առօրյան ամեն օր տարբեր է ու հագեցած հետաքրքիր իրադարձություններով։ Առավոտ բակային ճամբարի փոքրիկներն այսօր էլ ջոկատավար Նաիրա Պապիկյանի նախաձեռնությամբ այցելեցին Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղ, որտեղ ծանոթացան Հենրիկ Մամյանի աշխատանքներին, ինչպես նաև պատկերասրահում ցուցադրված այլ գործերին ու դրանց հեղինակներին։ Ուրեմն մեր պատկերասրահը բացվել է 1987 թվականից։ Այսօր ուրեմն երեխաներ ջան, ասեմ ցուցադրվում է Հայաստանի ճանաչված նկարիչներից մեկը Հենրիկ Մամյանի աշխատանքներն է ցուցադրվում։ Նա էլեկտրական վարան է, իսկ այն ժամանակ փուր է։ Սա չի վարում, չէ, սա մտցնում ա, հացը դնում անդե, քաշում ա միջապես, գունդը մնում անդե ներսը, ինքը անում ա, նորից ու շարունակում։ Եղավ։ Այս նույն դեպիով նույնից հանում ա պատրաստի հաց։ Երեխաները նաև մի փոքրիկ միջոցառում էին նախապատրաստել, ներկայացրին ասմունքի, երաժշտական ու այլ համարներ։ Կքայլես այս աշխարհով ու կնայես քո հետքերին, չմոռանաս, որ դրանով պարտավոր ես ծնողներից, չմոռանաս, որ նրանք են քեզ այս կյանքը նվիրել, չմոռանաս, որ նրանք են օրորոցում քեզ օրորել, քո առաջին քայլից սկսած, ձեռքդ բռնած, կողքիդ քայլել, քո առաջին բառից սկսած, քո բառերին իմաստ գտել, երբ կսիրես, չմոռանաս, որ մոր սիրուց ջինջ սեր չկա, երբ կխոսես, չմոռանաս, որ հոր խոսքից ճիշտ խոսք չկա, ու թե քայլերդ քեզ կտանեն այս աշխարհի բարձունքներին, չմոռանաս, ծունկդ ծալել ու խոնարհվել ծնողներիդ։ Մանեզ բարեգործական հիմնադրամի տնօրեն Ավետ Թամազյանը նշեց, որ հայ ջրմուղկոյուղի ընկերության կողմից ճամբարական երեխաներն այսօր նաև գրքեր են նվեր ստացել, որտեղ նրանք կարող են գտնել ամեն ինչ ջրի մասին, իսկ արդեն վաղ առավոտ ճամբարում կավճանկարչություն կկազմակերպվի եւ երեխաներն իրենց այսօրվա տեսած նկարները տեսողական հիշողության օգնությամբ կփորձեն վերարտադրել ասֆալտին։ Ես նախ ուզում եմ, որպեսզի մեր երեխաները իմանան, որ մենք էլ ունենք պատկերասրահի մասնաճյուղ եւ օգտվելով առիթից նրանք տեսան մի հոյակապ ցուցահանդես։ Մենք սիրում ենք մեր ճամբարը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, լուրեր։